լրիվ աշխատանքային իրավիճակ է դահլիճում տեղի ունեցել։ Ես նկատողություն եմ արել պատգամավորին տեղից խոսելու համար, պատգամավորը շարունակել է, ես նորից եմ նկատողություն արել, պատգամավորը նորից է շարունակել, ես այլ կարգապահական միջոց եմ կիրառել, պահանջելով, որպեսզի պատգամավորը մեկ օրվա նիստի ընթացքում լքի դահլիճը եւ դահլիճում չլինի։ Պատգամավորը հայտնել է, որ դահլիճից դուրս կգա, երբ ինքը կուզենա, ինչը խախտում է, եւ կանոնակարգ օրենքի համաձայն նախագահողը այդ պահին պարտավոր է ներս հրավիրել անվտանգության աշխատակիցներին, որպեսզի վերջիններս հեռացնեն պատգամավորին, բայց քանի որ անվտանգության աշխատակիցների ներս մտնելուն պես պատգամավորը հայտնեց, որ ինքը պատրաստ է լքի դահլիճը, ես լսել եք, հուսով եմ, որ աշխատակիցներին խնդրեցի չմոտենալ, քանի որ պատգամավորը ինքնակամ պատրաստվում է լքել դահլիճը։ Այսինքն ամեն ինչ, մի վայրկյան ավարտեմ, այսինքն ամեն ինչ տեղի է ունեցել բացարձակապես ազգային ժողովի կանոնակարգ օրենքի սահմաններում, պարկեշտության սահմաններում, մինչև վերջի պահը պարոն Ղազինյանի հետ խոսել եմ դուքով, մինչև վերջի պահը փորձել եմ այնպես անել, որպեսզի իրավիճակի լարումը կամ սրումը մինիմալ լինի։